Մեր քաղաքում հեծանիվ վարելն ամենաանվտանգ գործողություններից մեկը չէ։ Անդրադառնալով հեծանիվով երթեւեկելու վերաբերյալ հրապարակային քննարկումներին, այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասաց առողջապահության նախարարի տեղակալ Սամվել Մարգարյանը։ Նա ասաց, որ մյուսների համար օրինակ ծառայելու ցանկություն չունի եւ իր կողմից դա փիարքայել չի եղել։ Ու ես ամենաշատն եմ զղջում, որ դա ինչ-որ ձևով հայտնվեց մամուլում, սոցիալական ցանցերում, նույնիսկ ինձ ստիպեց հեռանալ սոցիալական ցանցերից։